Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Որպեսզի հորդորենք եւ պահանջենք, որ Հայաստանի Հանրապետության Ժորջան, Ժոր Ահմեդը ճշտի իրանց լայվնա։ Դասաթողան Նախագահի աթոռը զբաղեցնող մարդը Ուղղակի օրենք գոնե մի վարկյան անդրադարձ ունենա եւ մտածի այդ մասին, թե ինքը ինչպես է մասնակից լինում այս մեղսագրության ամբողջ գործընթացին։ Ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ շեշտելու այն ամբողջ գործընթացը, որ տեղի է ունեցել կապված աշխատանքային կանոնակարգի հետ։ Աշխատանքային կանոնակարգի այս ընթացքը ընդամենը մի դրվագ է, այն ահռելի ծավալի ստի, որ մեր կյանքում տեղ է գրաված։ Ուրեմն, առանց լինելու միջազգային պայմանագիր, անցել է սահմանադրական դատարանով արագությամբ ընդվորում, սրընթաց արագությամբ, անցել է ազգային ժողովի ԿՊ-ի խմբակցության ճանապարով, դառնալով ազգային ժողովի վավերացման նյութ, հետո բերվել է նախագահական, որ չի թողել անգամ վրան լուսանալու, եւ հավանաբար գիշերվա աղջամղջային ժամերին իրենց հատուկ բնավորությամբ արտնացել եւ ստորագրել է։ Այս արագությունը արդեն ինչ-որ բանի մասին խոսում է, եւ ընդ որում այս փաստաթղթի կամ դիմումի տակ որևէ ձևով գոյություն չունի Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զավթած մարդու ստորագրությունը։ Ազգային ժողովի ընդհանրակարգը նույն արագությամբ անցել, նույն արագությամբ գիշերը, ցինկը, մեկ օրվա ընթացքում ծրագիրը հետ բերելով, այո, գիշերը, ցինկը, ծրագիրը հետ բերելով, առաջ բերելով, դարձնելով քննարկման առաջին նյութը, եւ այլն, եւ այլն, տեսել եք բոլորիդ աչքի առջև, եւ նաեւ արձանագրումն այն է, որ այն ինչ տեղի ունեցավ, փաստացիորեն վկայեց այն մասին, որ մենք ամիսներ առաջ ասում էինք, որ Կիրանցում, Ոսկեպարում, առավելապես Կիրանցում տեղի ունեցածը ուղղակի պետական հանցագործությունը, դավաճանություն, որովհետև առանց որևէ կանոնակարգի, պարզ հրամանի ներքո, հրահանգի ներքո այս մարդիկ վավերացրել են կամ հանձնել են մեր երկիրը, եւ հետեւաբար այս ընթացքը եւս մեկ անգամ վկայում է հենց այդ լայն իմաստով ստի ու կեղծիքի մասին, որի կրողնեն են այս մարդիկ։ Հիմա մենք ինչ գործ ունենք այստեղ, խորքում կարող ենք չգալել, որովհետև չգոյություն է այստեղ, չէ գոյություն։ Այն գործողությունները, պատկերները, այստեղ դաշնամուր կա դրված, սահմանազատման այդ սյուների ցուցադրությունն է, որ տեղի ունենում։ Այս բոլորը միտված են մի բանի, որ մարդիկ կամ երիտասարդները կամ մեր ժողովրդի այն հատվածը, որ հասկանում ես տեղի ունեցածի ընթացքը, գոնե եւս մեկ անգամ ցույց տալու եւ արձանագրելու, որ այդ խարանը դաջվածը ձեր ճակատին, բոլոր նրանք, ովքեր մասնակից են այս ողջ գործընթացին, եւ հենց ընթացքը դրա մասին է, անցկացնելու սահմանադրական դատարանով, ազգային ժողովով, հիմա նախագահական, եւ այլն, եւ այլն, եւ նաեւ անուղղակի կերպով բերելու եւ տարածելու այն ժողովրդի վրա, ովքեր իրենց են ընտրել, տարածելու հենց այդ ժողովրդի վրա, ասելու որ դուք եք գործողը, դուք եք մեղավորը, այս ամբողջ մեղքը, երկիր հանձնողի մեղքն ու պիտակը նաեւ ձեր վրա է, եւ սա ամբողջության մեջ տեղավորվում է
ըստի եւ կեղծիկի չարիքի իշխանության գործողությունների ծիրից ներս։ Տեսեք, որևէ գաղափարական հակադարձում չունեն իրենք, բացարձակ չունեն։ Բացի են ահռելի ծավալի վիրավորանքները, լոտանքները, զրպարտությունները, ոստիկանական հալածանքները, մարդկանց գիշերվա ժամը երկուսին մեր համակիրներից օրինակ, մեր Տիգրանին, Թոպալյան, գիշերվա ժամը երկուսին տան բակում գնալ երկու-երեք մեքենայով, մեքենայից դուրս անել, գետնի խփել, տանել մարդուն նստացնել ձերբակալվածների վայրով, 6-7 ժամ թույլ չտալ, որ տան այդ կարծիքան որևէ մեկին իր փաստաբանին տեղեկացնի այդ մասին, առավոտվա ժամերին նոր հազիվ կարողանան ինչ-որ ճանապարհով լուր տալ, հետո ասեն զենք զինամթերք ենք փնտրում, օպերատիվ տեղեկություններ ունենք, հետո այդ զենք զինամթերքը չեն գտնում, մարդուց ոչ ներողություն են խնդրում, ոչ մի բան, մեքենան են պահում, քիչ առաջ ինչ որ տեղի ունեցավ, երկու-երեք պարեկային խումբ ընկել են մեր հետևից, մեր մեքենայով, որ 6-7 ամիս այդ մեքենայով ման են գալիս, կանգնացրել են, մենք իջել ենք, ոտքով ենք եկել, ասել են, չենք կարողանում նույնականացնել, մի բառ հոգերեք մեռեք, որ չեք կարողանում նույնականացնել, 7 ամիս չեք կարողացել նույնականացնել այդ մեքենան, որ անընդհատ անարգել շրջել եք, իրանցից սկսած, չգիտեմ, որտեղ ուզեք գնացել եկել, բա այդ ի՞նչ մեքենայով են գնացել, բայց ոնց են նույնականացած, ուրեմն, սա վկայ, ոչ թե որ մեր մեքենան են տարել կամ ինչ են արել, դրա մասին չի խոսքը, 7 ամիս այդ մեքենան պտտել է, չէ, սեպենք չեք նույնականացել, անօրինական մեքենա, բա ո՞նց եմ անեք էլ, նշանակում է դուք չեք գործում, դա ընդամենը մեքենա է, բայց քաղաքացիները, այդ քաղաքացիների կյանքը, դրա համար էլ, այն այլանդակությունները, որ տեղի ունենում, ավտովթարների տեսքով և այլ հանցագործությունների տեսքով, ոստիկանությունը հպարտ-հպարտ ասում է 80%-ի ասել, հաջողվել ենք, առաջընթաց կա այս գործի մեջ, հանցագործությունները աճել են 80%-ով, առաջընթացը, թմրամոլությունը աճել է չգիտեմ քանի տոկոսով, առաջընթացը, շատ զարգացած լավ առաջընթացը, հիմա դա ընդհանրապես մի փոքրիկ դրվագը, չէ՞, իբր մեզ նեղացնելու, նեղություն տալու, ասելու, որ մենք կարող ենք նաև սա, դուք ոչ մի բան էլ չեք կարող անել, իսկապես չեք կարող անել, ոչ մի բան, ինչ պետք է անեք, առավելագույնը պետք է մեր կյանքը վերցնենք, ուրիշ ինչ կարող եք անել, այդ ճակատի կնիկը, դրոշմը, ով է մաքրելու, դրա մասին մտածեք, այդ խարանը ով է մաքրելու, դրա մասին մտածեք, և սա է խնդիրը ամբողջ, և հետևաբար, ես ինչու եմ անընդհատ սրա մասին շեշտում, որով այն հալածանքներն ու ռեպրեսիաները, որ տեղի են ունենում, այս պայքարի անդամների, համակիրների նկատմամբ,